Պարոն Հարությունյան ջան, ես կարծում եմ, որ գոնե դուք ձեզ տրամադրած ինֆորմացիաներն ու տվյալները պետք է ստուգեիք։ Այդ իսկ պատճառով խնդրում եմ հաջորդ անգամ, երբ ձեզ տրամադրեն տվյալներ, վերստուգեք եւ տարբեր տեսանկյուններից ուսումնասիրեք։ Հիմա փաստերից։ Փաստ համար առաջին։ Վարչապետի աշխատակազմի ծախսը 65 միլիոն դոլար է։ Փաստ համար 2։ Վարչապետի աշխատակազմի գնումները ավելացել են 4 անգամ՝ 1.2 միլիարդից 4.7 միլիարդ դրամ։ Փաստ համար 3։ Ձեր քաղաքական թիմի անփույթ աշխատանքի արդյունքում 2026 թվականին պլանավորել եք միջազգային դատական ատյաններում ծախսել 10 միլիոն դոլար։ Պարոն Հարությունյան, ձեզ ներկայացրի 3 փաստ ձեր գերծախսերի մասին, 4 անգամ աճած ծախսերի մասին, բայց չեմ կարող բերել գեթ մեկ օրինակ ձեր արդյունավետության մասին։ Մեր ժողովրդի ապրուստը չի լավացել, աղքատությունը չի նվազել։ Մեր ժողովուրդը մինչև հիմա ունի կոմունալ ծախսեր փակելու խնդիր։